Սիրված էջ Women's Club-ի բեմում, բեմը հարթակում են Բոնին և Սոնան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ֆոտոշոթը դուք եք։ Այո։ Հա, ճիշտ եմ եկել ուրեմն։ Բայց ինչի՞ է դրան վրա գրած Ֆրանսիայի դեսպանատուն։ Դենց եմ գրել, որ շատ մարդ է, քուրիկ ջան։ Հենա գրեիր Ամերիկայի դեսպանատուն, ավելի շատ մարդ կգա։ Ծավալտան եմ, այդքան կլիենտ որ գա, ես չեմ կարա սպասարկեմ։ Լավ, ես նկարներ էի պատվիրել։ Հա, դու ինձ որ Ամերիկայի մյա տղու հետ էի շփվում, ուզում էի ես նկարներ սարքեմ, որ դուր գաս։ Հա, հա, հա։ Սարքել եմ։ Տեսեք, առաջինը նկար էի ուզել, որտեղ խնդրել էի, որ քիթիկս փոքրացնեի, կարել եք։ Սարքել եմ, քուրիկ ջան, հրես։ Հրես։ Էս ի՞նչ է։ Ոնց ի՞նչ է։ Դու չես ասի քիթես տես փոքրացնես, որ սաղի քթերի նման չլինի։ Էսի հաստատ ոչ մեկի քթի նման չի։ Ահա որա, շատ վատ է։ Մի ոպե, նկար էի ուզել, որտեղ ես ընկերուհիներիս հետ եմ, բայց նենց լինի, որ ես իրանցից սիրուն երևամ։ Սարքել եք։ Սարքել եմ, իհարկե սարքել եմ, հրես։ Ինչի՞ համար ես ասում ինձ։ Որովհետև ես ուզել էի, որ ինձ սիրունացնեք, ոչ թե ընկերուհիներիս գեշացնեք։ Որի ջան, կարո՞ղ եք գիտես ես, ես Photoshop անող եմ, ոչ թե make-up artist։ Լավ, մի ոպե, նկար էի ուզել, որտեղ երևա, որ իմ նախկինը շատ հարուստ ու հայտնի դեմք է, սարքել եք։ Սարքել եմ, ընկերդ, որ նախկինը հայտնի ա եղել, հրես։ Ահա։ Էս սուպա։ Հալը պապին ա TikToker։ Չես ասում հայտնի ա։ Ոյ մամա ջան։ Ես ասել էի հարուստ ու հայտնի։ Հարուստ ու հայտնի։ Հա։ Սարքել եմ, քուրիկ ջան, հրես։ Տրիկ խճո։ Համ հարուստ համ հայտնի։ Հա, էս լավ է, շատ լավ է։ Շատ լավ է, բայց ինչ ես նանկամից վրա տալի, քուրիկ ջան։ Դես մի նայ վրես։ Լավ, տեսեք, նկար էի ուզել, որտեղ երևա, որ ես ահա որ բարի եմ, կենթանիների եմ կերակրում, սարքել եք տես։ Սարքել եմ, կենթանի կերակրելուց, հրես։ Ահա։ Ինչ ես տես նայում ինձ։ Անորմալ եք դուք։ Ինչ եմ ես դինոզավրի կերակրում, դինոզավրերը վերացել են, գոյություն չունեն։ Ճշտո։ Հա։ Հալա դու յանի քթելես ամենավերջի դինոզավրին գոյատևությունը պահպանում ես։ Ոյ, ասեք չի կարա գոնե նկար սարքեիք, որտեղ ծիտիկների եմ կերակրում։ Սարքել եմ, ծիտիկով եմ սարքե։ Ուրա։ Հեսա թրջունի ես կերակրում, հրես։ Ահա։ Գտալը լրիվ պակաս, այն չեմ ես օթրում։ Ոնց ի՞նչ ես օթում։ Հա թրջուն ա, թրջունները օթում են, թրջուն, արմատը թրջել։ Լավ, չկա նկար առանց կենթանիների, որտեղ երևումա, որ ես բարի եմ, բարություն եմ անում։ Կա, քուրիկ ջան, մի հատ թափառական մարդու լավություն ես անում։ Հլը։ Հրես։ Ահա։ Ի՞նչ ես պատ հատրեք մի հատ, ես ի՞նչ եմ պատճում ես թափառական մարդուն, գոնե փող տայ։ Քուրիկ ջան, ես մարդ համար ասեցի, լավա, որ իրան 50 դրամ տաս, թե մի հատ պաչես վիզը։ Գոհելի վիզա չեմ դրել։ Լավ, մի ոպե էլի։ Նկար էի ուզել, որտեղ երևա, որ ես համեստ գլուխս կախ աղջիկ եմ, սարքել եք այդ նկարին։ Սարքել եմ, համեստ գլուխս կախ աղջիկ ես, հրես, համեստ նկար։ Դուք ոչ, դուք ես ասում եմ համեստ գլուխս կախ աղջիկ եմ, իսկ դուք այս նկարը ակումբում ա, ինչ որ մերկ տղաներ են, հիմար է։ Հա, բայց ձերդ ակրոշկայա։ Պեսան համեստ ես, էլի։ Մի ոպե։ Նկար էի ուզել, որտեղ ես թանկարժեք մեքենայով եմ։ Գոնե այդ նորմալ սարքել եք։ Սարքել եմ, հրես։ Ահա։ Էս ի՞նչ է։ Ինչ ես գոռում ես։ 7000 դոլարն ու լվացքի մեքենայա։ Լապարիկով է սարքել եմ։ Ոյ։ Իսկ սարքել եք այն նկարը, որտեղ երևում է, որ ես ահա որ շատ փող եմ աշխատում, լիքը փող։ Սարքել եմ, հրես։ Հեսա փող է սարքել։ Ոնց ինչա, գիտես ինչ քվեր են աշխատում։ Մենակ ես ամիս 200,000 ծախսում եմ վրեժը։ Ես էլ մյա հենց հիմա ջնջի ես նկարը, ես չեմ ուզում այս ճանապարով փող աշխատեմ։ Չես ուզում ուրիշ ճանապարով, հրես։ Ուրիշ ճանապարհա, ի՞նչ ես ասում։ Մի ոպե էլի, ներվայնացա ես ահա որ։ Սարքել եք նկար, որտեղ երևում է, որ ես արվեստագետների ընտանիքից եմ։ Խնդրում եմ ասեք, գոնե մեծ եք նորմալ սարքել։ Իհարկե սարքել եմ, որ դու արվեստագետների ընտանիքից ես, հրես։ Էս ի՞նչ է։ Ոնց ի՞նչ է։ Այդ տղեն, որ տեն այս նկարը, հաստատ կմտածի, որ դու արվեստագետ ես։ Բայց ես հարուստ արվեստագետ եի ուզել։
Գրիտան ձերես առնում, հարվես, հարուստ արվեստագետ որ դես տեսը։ Ընդրի կամ հարուստ կամ արվեստագետ, երկուսը մեկում չի լինում։ Լավ, իրոպե, էլի, ես տղուն ասել եմ, որ առողջ ապրելակերպ եմ վարում, սպորտով եմ զբաղվում, տենց նկար սարքել եմ։ Սարքել եմ, սարքել եմ, որ դու սպորտով ես զբաղվում, հրես։ Հրես, ինչ ա, սումայով ես զբաղվում, հրես։ Բայց ես ասում եմ, հրես, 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 ինչ։ Պրոստա ավտոս փչացել ա, կգաս մի հատ հրես։ Հետ արի, հրի, երի, արի, քուրը։